Ասում են, այս կառավարությունը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը. Մենք իրականում Հայաստանի տարածքային ամբողջականությունն ենք ճանաչել. Եվ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու փաստը մեզ անհրաժեշտ է Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու համար, որովհետև Հայաստանի տարածքային ամբողջականությունը պարփակված է Ադրբեջանով. Եթե դու չես ճանաչում Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, ասենք Իրանի, Ադրբեջանի, Վրաստանի, դու չես ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ պատմականորեն, ասենք վերջին չգիտեմ քանի տարում, կամ հենց խորհրդային միության տրամաբանությամբ, այն երկիրն է, որը պարփակված է այս երկրներով. Եթե դու չես ճանաչում իրենց տարածքային ամբողջականությունը, դու քո տարածքային ամբողջականությունը, դու քո երկրի գոյությունը չես ճանաչում. Հենց այս գայթակղության մեջ են դրել մեզ. Եվ այս գայթակղությունն է, որ մենք ինքներս մեր ձեռով մեր երկրի սուվերենությունը քայքայել ենք. Եվ սա քաղաքական հարց չի, սոցիալ հոգեբանական հարց է, ես իմ ելույթում ասացի, ասի չկարծեք, թե պատմական Հայաստանը մեզնից, դուք մեզնից ավելի շատ եք սիրում, ոչ. Ինձնից շատ սիրող չլինի այդ պատմական Հայաստանը, բայց ես հրաժարվում եմ իսկական Հայաստանը պակաս սիրել կամ պատմական Հայաստանը ավելի շատ սիրել, քան իրական Հայաստանը. Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընդհանրապես հրաժարվում եմ որևէ բան ավելի շատ սիրել, քան իրական Հայաստանը։ Ես հրաժարվում եմ որևէ բան ավելի շատ սիրել կիլոմետրերով մոտիկ նույնիսկ նրան, ինչքան իրական Հայաստանը։ Նրա այս պահին իրական գոյություն ունեցող ժողովրդին ապրող և նրա շահերը։ Հիմա շատ է խոսվում նրա մասին, որ մենք մեր նախընտրական ծրագրից շեղվել ենք, և դա ամենաշատը խոսվում է Լեռնային Ղարաբաղի թեմայով։ Որն է իրականությունը? Իսկ իրականությունն էն է, որ երբ որ այդ նախընտրական ծրագիրը արձանագրվել է, մենք ամբողջ ուժով և անկեղծությամբ գնացել ենք այդ դրույթների հետևից։ Մասնավորապես խոսվում է անընդհատ ԵԱԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում տեղի ունեցած պրոցեսների մասին։ Մեզ դրա մասին էլ ենք, դրա համար էլ ենք քննադատում։ Ոչ մեկ չի նկատում, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները քիչի 14 թվից հետո իրար հետ կոնֆլիկտի մեջ էին, 22 թվից պատերազմ են անում իրար հետ, ժողովուրդ ջան, չեք նկատել։ Ինչպիսի մեծ նորություն եմ ես ասում, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները այսօր իրար հետ պատերազմի վիճակում են։ Բա որ այդ մեկ այդքան մեզ ասում են, և ուրիշներն էլ են ասում, որ մենք Հայաստանը դարձնում ենք աշխարհքաղաքական մրցակցության բան, թատերաբեն, կներեք, համոթել ասում է, լսող չկա, չէ՞ ստեղ մեզ։ Բայց ԵԱԿ-ը Մինսկի խումբը, ԵԱԿ-ը Մինսկի խումբը, այդ ինչ էր, եթե ոչ աշխարհքաղաքական մրցակցության, լեգիտիմ մրցակցություն Հայաստանի Հանրապետության վրա, այդ ինչ էր։ Այսինքն դուք մտածում էիք, որ Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի և այս համանախագահություն Մինսկի խմբի անդամ տասնքանի թե երկրների շահերը նենց են համընկնում, այս այնան գալու են, են նենց են անելու, են նենց են անելու, այս սենց են անելու, են նենց են անելու։ Եթե այս տրամաբանությունից նայած մենք ընդհակառակը, ասմա դու ուրեմը ոչ թե բան ես, աշխարհքաղաքական ինչ ես, քաղաքականության սուբյեկտ ես, այլ չգինեմ, լարից գցել են մեշոկի մեջ և այլ են, և այլ են, կներեք, լավ էլ չի ասելը,
Բայց մեզ 30 տարի մեսոկի նման այս կոմից շպրտել են են կոմ, այն կոմից շպրտել են են կոմ։ Այդ չեք նկատի՞։ Բա որ բերում են թղթերը ասում են, հա, դուք սենց ասեք, հետո գնում են, մեզ գալիս են ասում սենց ասեք, իրանք գնում են ՀՀԿ-ում ուրիշ ձև են քվյարկում։ Բա ես ինչ էր, եթե ոչ աշխարհ քաղաքական մրցակցություն։ Մենք ընդհակառակ ուզում ենք Հայաստանը հանենք այդ մրցակցությունից, ասենք հլը մի րոպե, ընկերներ, այստեղ երկիր կա, այստեղ կառավարություն կա, այստեղ ժողովուրդ կա, այստեղ տեսլական կա։